Գյուղացիները դաշտում կարոս, այսինքն քարաուզ բույսից մի խաչ են պատրաստում, որն իր հրաշագործությամբ ցերեկը հով է անում աշխարհին, գիշերը կամաշ լույս կապում տաճարին։ Գյուղի քահանան թափորով խաչը բերում, դնում է տաճարի մեջ։ Գզիրը լուր է տանում քուրդ պարոնին, թե հայոց ազգին մի հրաշագործ խաչ է հայտնվել, որը վայել է միայն խանին ու նրա դիվանին։ Քուրդ պարոնը մարդ է ուղարկում խաչը եկեղեցու ցապշտակելու, սակայն նրա ուղարկած զինվորները կատաղությամբ բռնված կոտորում են իրար։ Վիպերքի այլ տարբերակներ էլ կան, որ տարածված են եղել Մշո շրջանում, Մոքքում և Վասպուրականում։ Դրանցում շեշտադրված է օտար նվաճողների կողմից հայկական սրբությունների և սրբավայրերի կողոպտման ու ավերման փաստը։ Վիպերգը տեղ է գտել Ստեփանոս Օրբելյանի «Պատմություն նահանգին սիսական գրքում»։ Երաժշտական պատառիկներ գրի են առել Կոմիտասը և Սպիրիդոն Մելիքյանը։ Ալինա Հալևանյանը տարիներ առաջ մի շատ նվիրական գործ կատարեց, կարոս խաչի նորահայտ պատումները նրան հանձնեցին Միացյալ Նահանգներում, Լոս Անջելեսում 1996 թվականին, սրանից դեռևս 20 տարի առաջ, և այդ պատումները բացառիկ երևույթ են մեր երաժշտական հասարակության, մեր ազգային երաժշտության պատմության մեջ, որովհետև դրանք ամբողջական են, իսկ մինչ այդ մենք ունեինք կարոս խաչի մեզ հայտնի երկու տարբերակ, համենայն դեպս դա Կոմիտասի ձայնագրություններ և Սպիրիդոն Մելիքյանի, նրասան Սպիրիդոն Մելիքյանի ձայնագրությունը, սրանք մասեր էին, 9-10 տողերից բաղկացած, և հետո տարիներ անց 1990-ականների հայտնաբերվեց Արամ Քոչարյանի ձայնագրությունը, երրորդ տարբերակը, որը նա կատարել էր 1913 թվականին։ Կարոս խաչ վիպական պատումն ամբողջությամբ առաջին անգամ ներկայացրել է վիպասաց երգչուհի Անահիտ Հալապին։ Վիպական պատումը հանրությանը ներկայացնելու նախաձեռնությունը Կենաց տուն մշակութային հասարակական կազմակերպությանն էր։ Այդքան հայտնի չէ ստեղծագործությունը, ինչպես որ ասենք Սասունցի Դավիթ Դեպոսն է մեզանում հայտնի, կամ Մոկաց Միրզայի երգը, որ մենք որոշ չափով հատվածներ գիտենք և լսել ենք։ 90-ականներին Մեսրոպ Աշյանի աջակցությամբ Արթուր Շահնազարյանը կարոս խաչ բեմադրել է, և կան երգային որոշ հատվածներ, իսկ Անահիտ, մենք Գարնանից մտածում էինք սա համերգով ներկայացնել։ Համերգային ծրագրի երկրորդ բաժնում ոստան համույթը կատարեց հայկական ավանդական ծեսերին ու տոներին նվիրված երգեր։ Համույթը շուրջ երկու տարի է գործում է Երևանի ճարտարագիտական համալսարանում։ Անդամներին, որոնց շարքում են ծրագրավորողներ, մաթեմատիկոսներ, սպորտսմեններ, համախմբել է հայ երգի հանդեպ սերը։ Մեր նպատակը նա էր, որ մենք պահենք մեր երգի արժեքը, մաքրությունը։ Ես դա առաջինը սովորել եմ Մարոյից, իմ դպրոցը Մարոյի դպրոցն է, բարձր պահել մեր երգի արժեքը։ Եվ ես գտնում եմ, որ իսկապես Կոմիտաս ունեցող ազգը չի կարող էժանացնել մեր երգը, իրավունք չունի էժանացնելու, և մենք աշխատում ենք դա պահել։ Խաղիկ պատրաստելը, գորգ գործելը, հաց թխելը նախկինում ուղեկցվել են երկու պարով խաղիկներով։ Այս կերպ գյուղացին հեշտացրել է իր գործը։ Գայանե Աբելյանը կարծում է, որ պետք է լայն ասպարես տալ ժողովրդական երգերի քարոզչությանը, որպեսզի այն նորից տեղ գտնի ժողովրդի կենցաղում։ Անուշ Առաքելյան, Արթուր Մանուչարյան, ձայնագիր։